Այս ընտրություններին Քոչարյանին հիմնականում երկու խմբի մարդիկ են աջակցել։ Ավելի արժանի թեկնածուներին ընտրելու փոխարեն որոշեցիք Քոչին աջակցել, շարժվելով այն տրամաբանությամբ, թե Արշակ Ուլուբաբյան։ Արշակ Ուլուբաբյանը գրում է. «Այս ընտրություններին Քոչարյանին հիմնականում երկու խմբի մարդիկ են աջակցել։ Առաջինը՝ փողով առած մարդիկ, այս խմբին առանձնապես ասելու բան էլ չկա։ Երկրորդ՝ մարդիկ, որոնք Հայաստանի ներկայվիճակի գլխավոր մեղքը Նիկոլի մեջ տեսնելով ու Նիկոլին ատելով կարծում են, որ պետք է Նիկոլին ամեն գնով հեռացնել ու Քոչարյանին էին աջակցում, քանի որ մենակ Քոչը կարա Նիկոլին հեռացնի»։ Ընկերներից մեջ էլ կան այս երկրորդ խմբի մարդիկ, ընտրությունների արդյունքները տեսնելով շատերդ հիմա խորը հուսահատության մեջ եք, շատերդ գեր էմոցիոնալ վիճակում ամենավերջին վիրավորանքներն ու հայհոյանքներն է կուղում Նիկոլ ընտրածների, փաստացի ժողովրդի կեսից շատի հասցեին, բայց եկեք ընդունեք, որ Նիկոլի 55%-ը հնարավոր դարավ առաջին հերթին հենց ձեր պես մտածող մարդկան շնորհիվ, որ կարծում են, թե Նիկոլին հեռացնելու համար պետք է թեկուս սատանայի հետ համագործակցել, բայց չեք պատկերացնում, թե ժողովուրդը ինչ աստիճանի է ատում Քոչին ու սարսափում դրա վերադարձից։ Ավելի արժանի թեկնածուներին ընտրելու փոխարեն որոշեցիք Քոչին աջակցել, շարժվելով այն տրամաբանությամբ, թե մենակ Քոչը կարա Նիկոլին հեռացնի, չնայած նրան, որ Քոչով ինքներդ էլ մեղմասած հիացած չէիք ու այլ պարագայում երբեք չէիք ընտրի, արդյունքում չեղած տեղից Քոչի վերադարձի իրական վտանգ ստեղծեցիք ժողովրդի աչքում ու մեծամասնությունը գնաց Նիկոլ ընտրեց, որ մենակ թե Քոչի ժամանակները չվերադառնան։ Լրիվ ձեր իսկ ձեռքով self-fulfilling prophecy կազմակերպեցիք, իսկ ինչ կլիներ, որ ոչ թե դեմի տրամաբանությամբ առաջնորդվեք, այլ ընտրեք ձեր գաղափարապես ամենահարազատ կուսակցություններին, անկախ նրանից, թե ազգային ժողով անցնելու ինչ շանսեր եք տեսնում, Նիկոլը մի 10-15% ավելի քիչ կհավաքեր, Ռոբը նույնպես մի այդքան պակաս, փոխարենը մի քանի ուրիշ ավելի գաղափարական ուժեր կանցնեին ազգային ժողով, գոնե խելքը գլխին ընդդիմություն կունենայինք, Նիկոլն էլ գուցե միանձնյա չէր կառավարի, ստիպված կլիներ կոալիցիա կազմ, այժմ ավելի որակով քննարկումներ կլինեին, զսպման նորմալ մեխանիզմներ կգործեին։ Հիմա ունենք այժմ Նիկոլի լիակատար իշխանություն եւ արյունարբու Ռոբ ու անվերջ իրար միս են ուտելու, մերն էլ հետը։ Ու ընդհանրապես, եթե նույնիսկ կարծում եք, որ ձեր գաղափարապես ամենահարազատ ուժը շանս չունի ազգային ժողով անցնելու, միևնույնն է, արժի հենց նրան ընտրել, որովհետև նույնիսկ եթե արժե չանցնեն, նրանց ընտրելով տվյալ քաղաքական ուժին քաջալերում եք, հնարավորություն եք տալիս աճելու, ուժեղանալու ու գուցե մյուս ընտրություններին ազգային ժողով անցնելու եւ գործուն դառնալու, հակառակ դեպքում միշտ մնալու եք վատի եւ վատագույնի միջև ընտրողի խեղճ վիճակում։ 2010 թվականին ընդունված օրենքով Արցախի ազատագրված Հայաստանին հարակից բոլոր տարածքները Հայաստանի Հանրապետության օրենսդիր եւ գործադիր մարմինները ճանաչել են ադրբեջանական։ Այս օրենքը, ընդունելով Սերժ Սարգսյանի կամակատար ազգային ժողովի ՀՀԿ + ԲՀԿ + ՀՅԴ-ի կազմով, սկսած 2011 թվականից հող էր նախապատրաստվում 7 շրջանները վաճառել Ադրբեջանին, նախորոք ընդունելով ու հաստատելով Հայաստանի եւ Ադրբեջանի այսօրվա միջպետական սահմաններն ու տարածքները։ Այս օրենքով հիմք է դրվում սահմաններն ու տարածքները արքու վաճառքի առարկա դարձնելու հանցավոր այս գործարքներին։ Ըստ Սերժ Սարգսյանի խոստովանության 2013 թվականին 7 շրջանները հանձնելու վերաբերյալ բոլոր փաստաթղթերը պատրաստ էին Կազանում վավերացնելու համար, բայց Սերժ Սարգսյանին անհասկանալի պատճառաբանությամբ Ալիևը հրաժարվում է ձրի ընդունել այդ նվիրատվությունները։ Ուշադրություն, այս վաճառքի գնի վերաբերյալ գաղտնալսումները չկան, այդ պատճառով Սերժ Սարգսյանը այն ներկայացնում է որպես ձրի վերադարձ եւ բարի կամքի դրսևորում։ Բայց ահա 2020 թվականի դեկտեմբերին Սերժ Սարգսյանի գրասենյակը հաստատեց իրենց առաջնորդի եւ Լուկաշենկոյի գաղտնազրույցի իսկությունը, որում նույն Ալիևը արդեն խելքը թռցրած 2016 թվականին այդ նույն նվերները ստանալու համար Լուկաշենկոյի միջոցով Սերժ Սարգսյանին առաջարկում է 5 միլիարդ ԱՄՆ դոլար։ Ի պատասխան Սերժ Սարգսյանը իբր թե Ալիևին առաջարկում է 6 միլիարդ ԱՄՆ դոլար 2013 թվականին իր իսկ կողմից նրան խոստացված նվերներից 7 շրջաններից հրաժարվելու դիմաց, ինչը ապացուցում է, որ Սերժ Սարգսյանը իր հերթին Ալիևից պահանջել է 6 միլիարդ ԱՄՆ դոլար, իսկ Ալիևը չի համաձայնվել, խոստանալով ահաբեկչություն եւ պատերազմ։ Սա ուղղակի երկու թուրքերի միջև արքե վաճառքի ալիշ վերիշի բառացի պարզ օրինակ է։
Այս 2016 թվականի Արքուցախի գործարքը միանշանակ ապացուցում է, որ եթե 2013-ին կողմերի միջև չլինեին գների անհամաձայնություններ, Ալիևը երբեք չէր հրաժարվի 1913 թվականին ձրի ընդունել Սերժ Սարգսյանի առաջարկած նվերները 7 շրջանները։ Հայ ժողովուրդը պահանջում է, որ իշխանությունը նոր ընտիր ազգային ժողովը պարզաբանի և իրավական գնահատական տա պետական և համաժողովրդավարական նշանակություն ունեցած այս իրադարձություններին։ Առաջին, ինչ անհրաժեշտություն, նպատակ կամ դրդապատճառ կար, որ ազգային ժողովի 2010 թվականի օրենքով Հայաստանի արտաքին սահմաններին հարակից ԼՂՀ-ի տարածքները քարտեզագրվեին, ամրագրվեին և կոչվեին որպես Ադրբեջանի տարածքներ։ Եվ երկրորդ, ինչու առանց հանրային որևէ քննարկումների Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովուրդների և ազգային ժողովի համաձայնության միանձնյա որոշվել էր Ադրբեջանին հանձնել անվտանգության գոտիները 7 շրջանների տարածքները առանց որևէ նախապայմանի։ Ոստիկանական ցամադրի միջոցով մարդ պատրաստ է։ Ազատ։ Պարոն Հայաստանի Հանրապետության վարչապետ, բարեկային ծառայության անձնակազմը ձեր այցի կապակցությամբ շարված է, ծառայության պետ գնդապետ Ումրշատյան։ Հայաստանի Հանրապետության բարեկային ոստիկանության ծառայողներ, ողջունում եմ ձեզ։ Ազատ։ Բարեկային ոստիկանության ծառայության հարգելի ծառայողներ, նախ ուզում եմ շնորհավորեմ ձեզ ուսումնառությունը ավարտելու առիթով և շնորհավորել մեզ բոլորիս, որովհետև թևակողում ենք Հայաստանի Հանրապետության ոստիկանության բարեփոխումների մի շատ կարևոր փուլ և շատ շուտով նոր ծառայություն է հայտ գալու Հայաստանի Հանրապետությունում, բարեկային ոստիկանություն, որը համոզված եմ և հուսով եմ իր որակով, իր աշխատավոճով, իր արդյունավետությամբ պիտի նոր խոսք բերի Հայաստանի Հանրապետությանը և մեր երկրում իրավակարգի և մարդու իրավունքների պաշտպանությանը։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ արձագանքել եք Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից նախաձեռնված բարեփոխումների այս գործընթացին և համոզված եմ և ուզում եմ հույս հայտնել նաև, որ ձեզնից յուրաքանչյուրը եկել է առաքելության զգացողությամբ և այդ առաքելությունը լիարժեք բարձր մակարդակով ի կատարված է։ Շնորհավորում եմ։ Տեսական գիտելիքներ անդրադառնալու համար դեպի բալերի։ Ուզում եմ բնակարանը, որ իրականության մոտ իրավիճակներ են ստեղծում, որ քնչական գործողություններ կատարեն